Գառնու երկրաֆիզիկական դիտարանի 60 մետր խորության վրա գտնվող հատուկ թունելախորշում, որտեղ ամբողջ տարվա ընթացքում պահպանվում է կայուն 18 աստիճանը, գտնվում է տարածաշրջանում եզակի երկբաղադրիչ կվարցային դեֆորմոգրաֆը, որը ֆիքսում է երկրակեղևի շարժը որպես հնարավոր երկրաշարժի հաստակ։ Սեյսմիկ ակտիվությանը հետևող այս դիտարանն այցելուների վերջին կանգառն է երկրաշարժերի ծագմանը, կանխատեսման հնարավորություններին, դրանցից պաշտպանվելու կանոններին տեսականորեն ծանոթանալուց հետո։ Որ մտա այդ թունել, ես ինչն ասած զարմացած էի, 60 մետր խորության ես գտնվեի, ինձ զարմացրեց այն փաստը, որ երբ որ թեկուզ 1 բալ լինում է, այստեղ արձանագրվում է եւ մենք ապահովենք։ Ըստ հետազոտությունների երկրաշարժի վտանգը հանրապետությունում կազմում է բնական աղետների ընդհանուր վտանգի մոտ 90%-ը։ Թերևս սա է պատճառը, որ 88-ի սպիտակի երկրաշարժից հետո որդեգրվել է իրազեկման նոր քաղաքականություն։ Բնակչության իրազեկվածության բարձրացման ուղղությամբ տարիներ շարունակ արտակարգ իրավիճակների սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայություն ՊՈԱԿ-ի կազմակերպած պարապմունքներին մասնակցում են հասարակության ամենատարբեր խմբեր՝ դպրոցականներից մինչև պետական ծառայողներ։ Այցելեն լինում պարբերաբար և ծանոթանում են, թե մենք ինչպես ենք ուսուցանում հանրությանը, թե ինչպես պետք է պաշտպանվեն երկրաշարժից։ Մեր մասնագետները հաճախում են դպրոց և հենց անմիջապես դպրոցում ծանոթացնում են այդ նյութերին։ Ինչպես պետք է երեխան տարահանվի տվյալ դպրոցից, կամ պետք է մնա սենյակում, ինչ պետք է իր հետ վերցնի, ամենակարևոր պարագաները։ Մխիթար Սեբաստասու անվան կրթահամալիրի աշակերտներին ևս սահմանված ծրագրով ներկայացվեց երկրաշարժերի պատմությունը, սեյսմոլոգների կողմից իրականացվող աշխատանքների կարևորությունը և երկրաշարժերի ժամանակ պաշտպանվելու գլխավոր կանոնները։ Շատ տպավորված եմ, որովհետև շատ հետաքրքիր անցավ։ Ասվաչյան, եթե երկրաշարժ լինի, կիմանանք, թե ինչ պետք է անենք, կարողանանք պաշտպանվել, տուն գնամ։ Անպայման առաջինը տան հատակագիծն եմ նայելու, որ կարողանամ ասվաչյան, եթե երկրաշարժ լինի, կարողանամ պաշտպանվել։